Նախորդ մեր հոլովակներից մեկում խոսեցին կրեատինի նշանակության մասին եւ ասացին, որ այն կարեւոր է նաեւ ճառագայթային ախտորոշման ոլորտում։ Այսօր փորձենք մի փոքր մանրամասնել։ Կրեատինինը պարտադիր է որոշել, երբ որ պլանավորվում է իրականացնել համակարգչային շերտագրություն ներերակային կոնտրաստավորման։ Ինչու, որովհետեւ տվյալ կոնտրաստ նյութերը օրգանիզմից դուրս են գալիս երիկամների օգնությամբ։ Հետևաբար, երբ որ մենք ունենք կրեատինինի բարձր ցուցանիշներ, դրանք մեզ հուշում են, որ որևէ պրոցես է կատարվում երիկամներում, եւ տվյալ նյութի կիրառումը կարող է ծանրաբեռնվածությունը բարձրացնել երիկամների վրա։ Հետևաբար, վերել որոշակի բարդությունների։ Իսկ այսպիսի բարդություններից խուսափելու համար եւ ճիշտ ախտորոշիչ տակտիկա ընտրելու համար կարող եք զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով կամ գրել անձնական նամակով։ Առողջ երեկ։